Մենք ոչ մի խնդիր չունենք, ամեն ինչ նորմալ է։ Բայց բողոքի ակցիաներ եք, չէ, իրականացնում, որ Ես ակցիա չեմ արել։ Ինչից։ Ընդհանուր շուկայի պայմաններից, ձեր առևտրից։ Շուկայի պայմաններից գոհ չենք, առևտրից գոհ չենք, բայց հիմա այդ ա եղածը, երկրի վիճակը ինչ ա, որ ինչ որ երկրի վիճակն ա, նույնն է շուկան, էլի։ Պատրաստվում եք հայտարարագիր ներկայացնել։ Եթե օրենք պահանջի, պետք է ներկայացնենք, ուրիշ ճանապարհ չկա, ուրիշ ելք չկա։ Ինչ ապրանք եք այստեղ վաճառում։ Ինչ որ պատահի։ Բոլորը ներմուծված ապրանքներ ա, օրինական։ Վաճառում ենք, որ գնորդ ա լինում, չէ, չէ, էլի։ Իսկ օնլայն վաճառքը խանգարում է ձեր առևտրին։ Օնլայն վաճառքը ոչ թե մեր առևտրին, ամբողջ Հայաստանի առևտրին ա խանգարում եւ ժողովրդին։ Բայց ասում են օնլայն պատվերներով ավելի էժան է, ավելի մատչելի է, քան Դե այստեղ։ չեմ անում, նրանք ոնց են հարկ վճարում, որ էժան ա, որովհետեւ եթե մենք էլ ենք Չինաստանից ձեռք բերում, իրանք էլ, ես չեմ կարող հասկանամ դա ոնց ա։ Ասում են էժան ա, մենք էլ ենք լսում, նրանք մեզ նման տեղի գումար չեն վճարում, մեզ նման հարկեր չեն վճարում, երևի դրա համար էլ էժան ա։ Մենք տեղի փող ենք վճարում։ Ինչքան եք վճարում այս տարածքի համար։ 165 հազար դրամ։ Նայած էլի, այսինքն ամիս կա, ավելի քիչ ա։ Իսկ ստացված եկամուտը ձեզ գոհացնում է։ Դե հիմա գոհացնի, չգոհացնի, ամիս կա մինուսով ենք աշխատում, ամիս կա պլյուսով, բայց դե առաջի տարին չի աշխատում ենք, աշխատում ենք էլի։ Հիմա մարդ պետք է աշխատի, մեկը գոհացնի, չգոհացնի։